Ողջույն ձեզ, քուրեր եւ եղբայրներ։ Այսօր մի կես ժամ առաջ Հայաստանից մի հույր ունեի, որը որ ինձ ասեց, որ իմ վրա ինչ որ քրեական գործ են հարուցել եւ վարույթ են նախատեսել հեռակա, ու գործը վերաբերվում է նրան, որ ես ինչ որտեղ բանավոր լինելով գլխավոր շտաբ պետի առաջի տեղակալ, բանավոր հրաման եմ տվել, որ եւ հանել եմ դիրքից անձնակազմին եւ այդ դիրքը ինչ որ ստացվել է, որ զիջվել է ադրբեջանցիներին։ Գիտեք, սա ինչ է հիշեցնում։ Հիշեցնում է նա, այն մի հատ ընկեր ունեինք, ասում էր, մենք աշխարհով մի շուքուր կգցենք, որ իր քուրը անբարոյական է, ինքն էլ թող սաղ աշխարհին բացատրի, որ ինքը քուր չունի։ Սա այդ մասից։ Ուրեմն գեներալ Արշակ Կարապետյանը երբևիցե ոչ մի բանավոր եւ գրավոր հրաման չի տվել որևէ մի ուղղությամբ հակառակորդին դիրք զիջել կամ հակառակորդը երբ որ առաջ գա չկրակել։ Երբևիցե, երբևիցե գեներալ Արշակ Կարապետյան նման հրամաններ չի տվել, նորից ես ձեզ կրկնում եմ։ Ես հասկանում եմ սա ինչի հետ է կապված, որովհետև Վաղարշապատում, Վաղարշապատ համայնքում գնում են ընտրություններ եւ մարդիկ փորձում են վարկաբեկել, վարկաբեկեցին բոլորին։ Սամվել Կարապետյան, տարան նստացրին, ասին տերորիստ է, սրբազաններ եւ տարբեր մարդկանց, քաղաքապետեր են սպանում եւ այլ եւ այլ։ Դե պարզա որ հիմա ինձ էլ պիտի վարկաբեկեն։ Ուրեմն ես ուզում եմ բոլորին բացատրեմ ինչա զինված ուժերում հրաման արձակելը, ով իրավունք ունի այդ հրամանները արձակի եւ որ դեպքում է այդ հրամանները կատարվում։ Եթե նույնիսկ ես բանավոր հրաման տված լինեի, ինչ որ հրամանատարի, ասենք կորպուսի հրամանատարի, կորպուսի հրամանատարը իրավունք չունի կատարել այդ բանավոր հրամանը։ Առաջինը, մինչև այդ հրամանը չդառնա գլխավոր շտաբ պետի գրավոր հրաման։ Երկրորդը, անմիջապես պետք է զեկուցի գլխավոր շտաբի պետին, որ ստացել եմ այսպիսի հրաման, ինչ անեմ, եթե գլխավոր շտաբի պետը ասում է կատարել, դա ստացվում է ոչ թե իմ հրաման, այլ գլխավոր շտաբի պետի հրամանը։ Բացի դրանից, միևնույն է, գլխավոր շտաբը պետք է տար գրավոր հրաման։ Նույնիսկ գլխավոր շտաբի բանավոր հրամանը այդ դեպքում ենթակա չի կատարման։ Դրա համար այդ կռուտի տանելը, մարդկանց մեղադրելը, դե սրանց արդարությունն է։ Ես նորից եմ կրկնում, գեներալ Արշակ Կարապետյանը երբևիցե նման հրամաններ ոչ մեկին չի տվել։ Ես ծանոթ չեմ այդ գործին, ծանոթ չեմ մեղադրանքին, կուսումնասիրեմ, մանրամասը կպատմեմ։ Գործը կուսումնասիրեմ, առիթ կլինի, հույսով եմ, որ ինչ որ ձևի կգան Մոսկվա, ինձ կներկայացնեն, նոր դրանից հետո ես շատ ավելի մանրամասը կխոսեմ։ Զինված ուժերի կառուցվածքը այնպիսին է, որ զորքերը ենթարկվում են միայն ու միայն գլխավոր շտաբի պետին։ Բոլոր հրամանները միավորումներին կարող է արձակի միայն ու միայն գլխավոր շտաբը, որի տակը ստորագրում է գլխավոր շտաբի պետը։ Ոչ մեկ իրավասու չի, ես ակադեմիաներ եմ ավարտել։ Չգիտեմ այդ քննիչի ազգանունը, որ այդքան վստահ նկարում է այդ գործերը, հա։ Հետո գիտեք մեր մոտ արդարությունը ոնց է։ Կարող է 3 հոգու որ բռնեն, մարդ են սպանել, այդ 3 հոգուն բերեն, ասեն գրի սրա վրա, այդ 3-ով, 3-ից չենք դատի, նրան կդատենք սպանության համար։ Եթե դա քաղաքականորեն պետք եղավ Նիկոլ Փաշինյանին։ Դավաճանությունը մեր երկրում շարունակվում է։ Եվ ասում է, խնձորը ծառից հեռու չի ընկնում։ Չէի ասի դա, բայց թող նայեն Նիկոլի պապերին եւ թող նայեն իմ պապերին։ Իմ պապերը հայրենիքի համար կռվել են, երբ որ հայրենիքը վտանգի տակ է եղել։ Չեմ ուզում ընտանիք մտնեմ։ Ինձ հանեց հենց նրա պատճառով, որ ես կրակելու հրաման եմ տվել, որ ես թուրքին չէի զիջում։ Հիմա տեսեք ինչ կինո են սարքում։ Կինոն սարքում են նրա համար, որ այդ ամբավը փորձեն չեզոքացնեն։ Ես նորից եմ կրկնում։ Նույնիսկ եթե Կարապետյան Արշակը տված լիներ այդպիսի բանավոր հրաման, միջև չլներ գրավորը, իրավունք չունեին կատարեին։ Իսկ եթե բանավոր հրամանը հիմք ա ընդունել հրամանատարը կատարելը, ուրեմն հանցագործը նա է։ Ես բանավոր հրաման չեմ տվել։ Նորից եմ կրկնում ձեզ։ Ես գրագետ մարդ եմ։ Ոսկե մեդալով ակադեմիա եմ ավարտել։ Ես գիտեմ որտեղ ինչ հրաման եւ ինչ ձևով պետք է տաս, բացի դրանից գլխավոր շտաբ պետի առաջին տեղակալը իրավասացություններ նմանատիպ չուներ։ Եւ ես դա շատ լավ գիտակցում եմ, գիտեմ եւ երբևիցե ես դա չեմ խախտել։ Իմ գործողությունները հակառակորդի հետ միշտ զեկուցվել է Նիկոլ Փաշինյանին։ Բացի դրանից, նույնիսկ եթե դիրքը փոխվել է, գլխավոր շտաբի պետը նորից պետք է տար հրաման։ Եթե դիրքը փոխվել է, գլխավոր շտաբի պետքը պետք էր զեկուցեր անվտանգության խորհրդում։ Հարց եմ տալի, ինչ են զեկուցել, որ Կարապետյան Արշակը անվտանգության խորհրդում բանավոր հրաման ա տվել, դրա համար հետ են գնացել, ինչ անեկդոտ եք պատմում։ Գնացեք վերներդ սառը դուշ լցրեք, ձեր օրերը հաշված էլ չգիտեք ինչ անեք, փրփուրներից եք գրկում։ Ասում եմ, ասում են շուխուր կգցենք, որ ինքը սենց բան արե, մարդ կա տենց են արել, տարե 5 տարի փակե, հիմա էլ բաց են թողում, չեն կամ դատեն։ Որտեւ եթե հիմա արդարացնեն, բա այն 5 տարվա համար ոնց են պատասխան տալու։ Դե պարզ է, հիմա շուխուրը կգցենք, դատը կեթա Կարապետյան Արշակին կարդարացնեն, բայց էլ ում է հետաքրքիր, պահը հիմա է։ Ես զգուշացնում եմ այդ քննիչներին։ Խելքներդ գլուխներդ հավաքեք։ Շատ ձեր նման տղեկ մեր կողքին են եղել եւ դա մարտի դաշտում զոհվել են, պատվով են զոհվել։ Իսկ դուք 2 կոպեկի համար սեփական հայրենիքն եք ծախում։ Փառք Աստծո դրանք քիչ են։ Հույսով եմ, որ դատավորների մեջ ավելի քիչ կլինի դրանցից, բայց ոնց որ կան։ Դատախազներն էլ զարմացած են։ Զարմացած եմ, ժողովուրդ ջան։ Եկեք մի հատ աշխարհով ֆռացեք, տեսեք հայերին ինչ տեղ են դնում։ Այ դա ձեր աշխատանքն է, դուք եք պահում Նիկոլ Փաշինյանի, ժողովուրդը զզվում է, դուք ժողովրդին հակառակ այդ դրան պահում եք։ Դուք եք գնում իրա համար դուբինկով կանգնում, դուք եք գնում իրա համար գործեր նկարում, դուք եք գնում իրա համար մարդկանց կալանավորում, ասֆալտին պարկացնում։ Դուք նա ընդամենը տակից կարող է պրծնի, փախնի Թուրքիա կամ Ադրբեջան։ Դուք ինչ եք անելու, հետը գնալու եք։ Հիշեք, Յուլի Ցեզարը ասում էր. մեզ դավաճանները պետք են, բայց մենք դավաճաններին չենք սիրում։ Բոլոր ազգերում դավաճաններին այդպես են վերաբերվում։ Մենք հաղթելու ենք։ Վաղարշապատ համայնքում հաղթելու ենք։ Ժորժ ջան, քվեարկեք։ Սրանք ամեն ինչի ընդունակ են։ Ու ես սա իմ կաշվի վրա եմ զգում։ Շնորհակալություն։